Ռուսական խոցված ուղղաթիռը կարող է կրակել Նախիջևանի ուղությամ։ Հայաստանում հուշատախտակ է տեղադրվել ռուսական ռազմակայանի պատկանող ուղղաթիռի խոցման վայրում, որի բացումը կլինի դեկտեմբերի 12-ին։ Ընդ որում, թե ողբերգության աշխարհակահաղական համատեքստի, թե արկայելողությունների ֆոնին ուշադրության է արժանի, որ հուշատախտակի հանդիսավոր բացման օրը ընտրվել է Ռուսաստանի Դաշնության սահմանադրության օրը։ Սա դիտարկում ապագայի համար։ Ուղղաթիռը խոցվեց Նախիջևանի հետ սահմանի նոյեմբերի 9-ին։ Դա տեղի ունեցավ հայտնի Եռակողմ համաձայնագրի ստորագրումից ժամեր առաջ։ Ըստ պաշտոնական տեղեկության, ուղղաթիռը ուղեկցում էր ռուսական ռազմակայանի շարասյունը։ Դեպի ուր էր այն ուղված, հայտնի չէ։ Ադրբեջանցիները խոցումից հետո կարճ ժամանակ անց խոստովանեցին և ներողություն խնդրեցին, ասելով, թե մութ է եղել, նախկինում էլ այդտեղով ռուսական ուղղաթիռներ չեն անցել, ու քանի որ պատերազմ էր, խոցել են անվտանգությունից ելնելով։ Ռուսաստանի ԱԳՆ-ն ընդունեց ներողությունը։ Պատճառը դրա արագությունն էր, թե այն, որ մի քանի ժամ անց էլ Ալիևը փաստորեն ստորագրեց Արցախ ռուսական ռազմական ներկայության մուտքի փաստաթուղթը, այդպիսով փաստորեն Արցախի իր չօկուպացրած մասը հանձնելով Ռուսաստանին։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթով Ռուսաստանը ու դեֆակտո Թուրքիան պայմանավորվեցին ռեգիոնալ նոր ստատուս-կվոյի հարցում։ Այստեղ հարցը այն է, որ այդ միջոցով մի կողմից չեզոքացվեց 1921 թվականի ռուս-թուրքական մոսկովյան պայմանագրի խախտում հայկական արցախյան առաջին հաղթանակը, մյուս կողմից սակայն ամենևին վերականգնված չէ պայմանագիրը, որին Մոսկվան ու Անկարան հավատարմություն են հայտնում առ այսօր ու որի հարյուրամյակի շեմին են, ինչը բնականաբար ենթադրելու է դիրքորոշման արտահայտում երկուսի ամենաբարձր մակարդակով։ Ամբողջ հարցը այն է սակայն, որ այդ պայմանագրով արագսով բաժանված ռուս-թուրքական սահմանը ներկայումս բացարձակապես չի համապատասխանում պայմանագրին։ Թուրքիան յուրացրել է Նախիջևանը, իսկ 44 օրյա պատերազմով արդեն նաև անցել է Ադրբեջանի յուրացման։ Ռուսաստանը բավարարվել է Արցախում ամրանալով, հազիվ թե։ Հարցը թերևս այն է, որ Մոսկվան այնտեղ ամրանալով փորձում է ձևավորել Ադրբեջանին ռազմական լեգիտիմ հարվածի իրավաքաղաքական հիմք։ Հնարավոր հաշվարկը թերևս այն է, որ ունենալով այդ հիմքը, Ռուսաստանը զգալիորեն կզսպի թուրք-ադրբեջանական տանդեմի ռազմական մանևրի հնարավորությունը ու այդպիսով նաև քաղաքական ներուժը, իր հերթին փորձելով արդեն դնել տանդեմի առաջ քաղաքական խնդիրներ, այսպես ասած, պայմանագրի շրջանակում։ Դրանց շարքում առաջիններից մեկը թերևս կարող է լինել Նախիջևանի ուղությունը, որը պայմանագրով ոչ թե Թուրքիայինն է, այլ փաստացի Ռուսաստանինը։ Այդ հարցում խոցված ուղղաթիռը կարող է կրակել, իհարկե, բարի ոչ ուղիղ, այլ իրավաքաղաքական իմաստով։ Նոյեմբերի 13-ին Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ներկայացուցիչը հայտարարեց, թե սպասում են ուղղաթիռը խոցողներին պատժելու Իլհամ Ալիևի խոստմանը։ Իր հերթին Ռուսաստանի քնչական կոմիտեն, ինչպես հայտնի է, հարուցել է քրեական գործ։ Առայժմ չկա նորություն ոչ Ռուսաստանին Ալիևի տված խոստումից, ոչ Ռուսաստանի քրգործից։ Օրինակ, կպահանջի Մոսկվան, որ քնչական խումբը աշխատի Նախիջևանում։ Սիվիլնետին տված հարցազրույցում ՀՀ նախագահ Արմեն Սարգսյանը պատասխանել է 17 կուսակցությունների առաջադրած տեկնածուի Վազգեն Մանուկյանի մասին հարցին։ Ես չեմ այն մարդը, ով պետք է գնահատական տա Վազգեն Մանուկյանի անցած ճանապարհին։ Ես Չարենցի դպրոցում մշակերտ էի, երբ Վազգեն Մանուկյանը Ամիրյան փողոցով ցույց կազմակերպված գնում էր դեպի հրապարակ 1965-ին։ Հետագայում Վազգեն Մանուկյանի և նրա ընկերների հետ շփվել եմ, երբ համալսարանում էի աշխատում և սովորում։ Վազգեն Մանուկյանը եղել է Ղարաբաղյան շարժման ղեկավարներից մեկը։ Ես նրան շատ լավ հիշում եմ, երբ նա հարթակի վրա էր, իսկ ես հրապարակում։ Վազգեն Մանուկյանը մեր անկախ երկրի առաջին վարչապետն է եղել, պաշտպանության նախարարը։ Նրա անցած ճանապարհը խոսում է իր մասին։ Նրա հետ ավելի մոտիկից շփվել եմ 2.5 տարի առաջ ապրիլյան իրադարձությունների ժամանակ, երբ նա հանրային խորհրդի նախագահներ և իմ հանդիպումները ցույց էին տալիս, որ գործ ունեի մի մարդու հետ, որը շատ սրտացավ է, եռանդուն, ունի իր հստակ պատկերացումներն ու շատ մեծ որակ լսելու ունակություն։ Սրանից ավելի ոչինչ չեմ կարող ասել, ես չեմ, որ պետք է գնահատեմ, ասել է նախագահը։ Քաղաքագետ ազգային ժողովրդավարական բևեռի մասնակից Գևորգ Գալստյանը Facebook-յան իր էջում գրել է. «Հիմա ազգը կործանվելու աստիճան հուսահատության մեջ է, և դա անհերքելի է։
Ուսահատության գագաթնակետը դավաճանական ճանապարհներով ստեղծված պարտվածի կարգավիճակն է, որը խորթ է մեր ազգային հոգեկերտվածքին։ Պարտվածի խորթ կարգավիճակում լինելն է, որ հոգեխանգարում է մեր ազգին։ Մի կողմից հայրենիքի մի մասի եւ մարդկային կորուստը, մյուս կողմից պարտվածի կարգավիճակը, որի վրա հորթի հրճվանքով նայում է թուրքը։ Այս ամենին գումարվում է մշուշոտ չարագույժ գալիքը։ Այս ամենը կործանման է տանում արտաքին աշխարհ ուղված աղերսագին հայացքները գետնի վրա ոչ մի հուսադրող արձագանք չեն ստանում։ Կործանման անդունդին ենք նայում։ Մեր չարչարված մարմնին մի աննշան քամի դիպչի անդունդն է նայելու մեզ, բայց կա փրկության դարման։ Այդ դարմանը մեր ներսում պետք է գտնենք։ Դա է բուժելու, ամոքելու մեզ։ Դրսի դարմանը սովորական ցավազրկող է, ժամանակավոր։ Չկործանվելու համար պետք է հոգեփոխվել, վերաիմաստավորել մեր գոյությունը, չհանդուրժել աշխարհակաղակական առևտրում գրոշի դերը, վերջապես ապրել որպես ազգ, հետևելով ազգային գաղափարախոսների՝ Նժդեհի, Ռաֆու, Պատկանյանի, Նաթալիի, Հայկ Ասատրյանի, Շանթի եւ մնացած այլ երևելիների ավանդած գաղափարներին։ Սա ճար չէ, մեր ազգային գոյությունը պայմանավորող պարտադիր պայմանների նախանշում է։ Եթե այս ամենը խորապես ընկալելուց հեռու ենք, նշանակում է հեռու են նաև մեր փրկությունն ու վերածնունդը։ Ահա թե ինչին է սպառնում Արցախի ճանաչումը։ Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցությունը զբաղվել է Արցախի անկախության ճանաչման բանաձևի մշակման հարցով։ Դա գաղտնի գործընթաց է եղել, սակայն այս պահին նպատակահարմար չէ այն իրականացնել։ Դրա մեջ կա նաև այդ հարցը, որը անընդհատ ասվում է. Արցախը ինչու չէ ճանաչում, ինչ սահմաններում, ինչ ձևով։ Այսինքն, եթե քաղաքական միավորը պատասխանատու միավոր է, ինքը պատասխանատվություն է կրում երկրի ճակատագրի այս պահին եղած իրավիճակի հետ կապված։ Մենք չենք կարող քայլեր անել, որոնք կվտանգեն որևէ մեկի կյանքը կամ որևէ ծրոցես, հայտարարել է ԼՀԿ խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը, ավելացնելով, որ կոնսուլտացիաներ են եղել համապատասխան մարմինների հետ, ում կյանքը ու ինչ պրոցես կարող է վտանգել Արցախի ճանաչումը։ Հիմա որքան հայտնի է, կա մեկ պրոցես՝ Արցախի օկուպացիան ու հայաթափումը, Հայաստանի իշխանապողության վերածումը, եթե իհարկե այս օրերի ներքաղաքական խեղ կատակությունն էլ համարենք պրոցես։ Ըստ այդմ ստացվում է, Արցախի ճանաչումը խանգարելու է օկուպացիոն և հայաթափությանը և ներքաղաքական խեղ կատակությանը։ Այն, որ մեկը մյուսի օրգանական շարունակությունն են, կասկած չկա։ Ում է այդ դեպքում խանգարելու Արցախի ճանաչումը։ Պուտինին ու թուրքերին, որոնք երակողմ համաձայնության շահառուներն են և ներքին կրկեսի մասնակիցներին։ Արցախի ճանաչման և կարգավիճակի որոշման անհրաժեշտության վերաբերյալ Ֆրանսիայի, Բելգիայի, Նիդերլանդների խորհրդարաններում ընդունված բանաձևերը սուր քննադատության ենթարկեցին Մոսկվայում ու Թուրքիայի կողմից։ Դրանց արժեքը ամեն կերպ նսեմացվեց հայկական քաղաքական դասի ու մեդիայի գերակշիռ մասի կողմից, դատելով ներքին փոխադարձ հրետորաբանությունից ու մերկացումներից, ինչպես նաև Մոսկվային օրը մի քանի անգամ հղվող երախտագիտությունից ու երակողմ համաձայնությունը ավելի լավ կատարելու խոսումներից, բոլորը նույն պլանի մեջ են, պարզապես մասնաբաժինների կռիվ է գնում։